մենք վերջին շրջանում ունենք 100-ը գերազանցող դեպքեր ամենորիա եւ այստեղ շատ կարեւոր է հասկանալ թե ինչու, ինչու ունենու, եւ ինչու է սա ամեն ինչտեղի ունենում բացի շոշափելի եւ տեխնիկական կազմակերպչական հարցերից ես արձանագրել եմ մի և, այսպես ասած սոցիալ հոգեբանական խնդիր Բանն այն է, որ Հայաստանի քաղաքացիների շրջանում ակտիվորեն տարածվում է որ կորոնավիրուս հիվանդությունը իրականում բլեֆե գոյություն ունի եւ այլն, եւ այսպես շառոնակ սարկած գործ է եւ այսպես շառոնակ իհարկե ժպիտների ցանդին պետք է հասկանալ թե ինչն է այս տեսի անկալման պատճառը Եվ պետք է ասել, որ սա ունի կոնկրետ պատճառը։ Մենք մեր օրինակով եւ վիճակագրությամբ կարող ենք դա արձանագրել։ Խնդիրն այն է, որ մենք ունենք մի վիճակ եւ այս ընթացքում էլ անդատ ունեցել ենք, որ մեր դրական ախտորոշված քաղաքացիների մոտ ավելի 70-ից ավելի տոկոսի մոտ, մոտ ավելի 75%-ի մոտ հիվանդությունը անցնում է ասիմպտոմ գստեույցան այս պարագայում հիվանդությունը մարթու համար ընդամենը թղթի վրա գրված ախտորոշում է շոշափելի այս հիվանդությունը իրենց վրazգում են այն քաղաքացիները ում ընտանիքի անդամները տարիքով մարտիկ հիվանդանում են եւ նրանց վիճակը ծանրանում է ծայրը հեղ ծանրանում է կամ ցավոք 49 դեպքերում հասնում է մահվան մեր ռազմավարությունը հետեւալն է որ մենք կրկին հետ չգնանք փակման ռեժիմների եւ բնականաբար այստեղ մեր մոտ հարց է հարձ առաջանալու թե եթե հիմա այսպիսի ռազմավարություն են որդեգրում ինչու նախկինում կայացված փակելու մասին եւ սահմանափակումներ մտնելու մասին որոշում սա համար կա մի քանի կոնկրետ պատճառ առաջինը նախ մեր հիվանդանոցային կարողությունները ընդլայնելու անհրաժեշտություն կա եւ մենք ինֆեկցիոն volortum այդ համանախապակումների շրջանում 300 տեղերը հնդապատկել են եւ դարձել են 1500 տեղ եւ հիմա այլ այդ process-ը շարունակվում է։ Բացի այդ, մենք անկեղծ ասած Մարտին ունեն էին հաշվարկ, որ եթե հանկարծ մեր մոտ իր դարձյունը զարգանա, օրինակ իտալական սցենարով 1 ամսվա ընթացքում Մենք կորոնավիրուսից կունենանք 10000 մահ։ Այսինքն մենք չգիտենք, համոզված չենք, որ հենց այդ սցենարով կընթանա, եւ եթե անկեղծ ասեմ, հիմա էլ համոզված չենք, այդ սցենարով կընթանա թե չէ։ Եվ մենք պետք է արձանագրենք, որ ինչքան էլ մեծ ռազմավարությունը լինի հետագայում համարփակումների ռեժիմին չվերադառնալը, Այնոմանայինի մենք կարող ենք լինել ստիֆած գնալ այդպեսի ը որոշման որ պարագայում դա տեղի կունենա կա մի պարագա որի պայմաններում դա տեղի կունենա եթե մենք սիմպտոմով հիվանդներին բուժօգնություն ցուցաբերելու մեր կարողությունները սփռեն այսինքան པարզվի որ կա Հայաստանում 1500 հիվանդ, որոնք ոչ թե ասիմպտոմեն, այսօր մենք արդեն ակտիվ դեպքերը 2217 է։ Բայց մեր 2217-ից միայն մոտավորապես 600-ն են, որոնք որևէ բուժօգնության անհրաժեշտություն ունեն։ Հիմա եթե ասենք թոքաբորբով մասնավորապես 661 հիվանդ ունենք այս պահին։ Եթե ողջви որ մեր թոկաբորբով հիվանդ, ըnd որում և, մեր մասնագետներն ասում են թոկաբորբի պարագայում նույնիսկ հэс թոկաբորբով հիվանդների մոտ ավելի պես 20-25%-ին կամ նույնիսկ ավելի կարող ենք համարել ասիմպտոմ։ Ինչու՞, որովհետև թոկաբորբի շատ թեթև տեսակներն արյան մեջ թթվածնի паառունակությունը ավելի քան բավարար է, այսինքն դուք գիտեք այս դեպքերն ինում է երբ որ մենք գնում ենք բժշկի մեզ ասում են որ գիտեք ինչ դուք ոթի վրա թոքա բոր վեկտար են այսինքն թեթև թոռ եթե parzvi որ մենք ունենք ուրեմն ավելի քան 1500 հիվանդ ովքեր ունեն բժշկական, կոնկրետ, անհրաժեշտություն, բուժման անհրաժեշտություն, եւ մենք արդեն անխուսափելիորեն մոտենալու ենք այն թվին եւ անցնելու ենք։ Մենք ստիպված կլինենք ուղակի ուրիշ տարբերակ չենք ունենա, կան վերադառնալ самоապակումների ռեժիմի։